Փակ դռների հետևում 3 ժամից ավելի Արցախի վերջին նախագահը պատասխանում էր 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի անդամների հարցերին։ Ինչպես եկավ խորհրդարան, ինչպես հեռացավ Շահրամանյանը, տեսախցիկները չֆիքսեցին։ Ինձ համար բացահայտվել են իրողություններ, որը մեկ այլ հարթակում երբեք նման տեղեկատվություն որևէ մեկը իրավասու չէր ստանալու։ 44-օրյայից մինչև Արցախի հայաթափում հնարավոր ամեն ինչի մասին են հարցրել, ասում է հանձնաժողովի նախագահը։ Ես խնդրում եմ։ Սամվել Շահրամանյանը պատերազմի օրերին ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարն էր, դրանից առաջ էլ Արցախի ՀԱԱՑ պետը։ Այ հիմա շատ լավ հասկացա պարոն Արցիկ Մինասյան ինչի չէր ուզում, որպեսզի այս իրողությունը դառնար իրողություն։ Այսինքն որ Շահրամանյանը գար քնի չանձնաժողով շապատներ շարունակ խոսում էին մի բանի մասին, որ քնի չանձնաժողովի ժամկետը չկա, կա, ոչ թե խոսում էին քնի չանձնաժողովի որակյալ զեկույց ունենալու մասին, որի պարտադրանքը կանոնակոր օրենքու գաղափարի մեջ է դրված։ Շոու է համարում Արտվիկ Մինասյանն այնինչ կատարվում է քննի հանձնաժողովում։ Նախ շարունակում է պնդել, այդ հանձնաժողովի լիազորությունները օրենքի ուժով դադարել են դեռ օգոստոսին, բայց իրենք ի սկզբանե համարել են, որ իշխանական մեծամասնությամբ ձևավորված հանձնաժողովը օբյեկտիվ քննություն անել չի կարող։ Եթե մենք չուզենայինք, այն չէին գա այդ մարդիկ, եթե այդքան ազդեցություն ունենայինք այդ մարդկանց վրա կամ քննարկված լիներ, ասենք ես Սամվել Շահրամանյանին չեմ էլ ճանաչում, ճիշտն ասած, հանդիպած էլ չկամ այդ մարդուն, բայց իրենք փորձում են վերագրել ինչ-որ բան ինձ կամ մեզ առանց հասկանալու, առանց գիտակցելու, որ դա բացարձակ կապ չունի այն փաստի հետ, որ մենք ընդամենը վկայը կոչում ենք, ասում ենք սահմանադրություն և օրենք կա։ Մինասյանը պնդում է Շահրամանյանին խորհրդարան կարող էին հրավիրել ոչ թե քննի հանձնաժողովի, այլ օրինակ պաշտպանության և անվտանգության մշտական հանձնաժողովի ֆորմատով։ 7 կետից որևէ մեկը չի վերաբերում այսօրվա իրողություններին, վերաբերում է 44-օրյա պատերազմի հանգամանքներին, չգիտեմ, բանակցային գործընթացին, այն ժամանակվա հատվածում և այն, և ավարտվում է 7-րդ կետով բանակցային գործընթացը 44-օրյա պատերազմի ավարտը։ Հանձնաժողովի վերջնական զեկույցում առանձին գլխով անդրադառնալու են վերջին իրողություններին, որոնք քննարկել են Շահրամանյանի հետ։ Ինչպես է ստանձնել նախագահի պաշտոնը, ինչ հանգամանքներում է ստորագրել Արցախի լուծարման հրամանագիրը, ինչ պայմաններում են գերեվարվել բարձրաստիճան պաշտոնյաները, խոսել են նույնիսկ բենզինի պահեստի պայթյունի մասին։ Խոսել ենք ընդհանրապես, ինչ է եղել, պատճառները, հետևանքները, պայթյունը նույնիսկ, ամեն ինչ խոսվել է, ամեն ինչ ոչ թե խոսվել է, փաստարկված ենք խոսել։ Ես կարող եմ ասել, որ պարոն Շահրամանյանը եղել է մաքսիմալ անկեղծ։ Այսինքն փաստորեն այս հանձնաժողովը նաև այսօրվա գործողությունների մասն էլ է խոսում, այդ դեպքում մեկ այլ մեղադրանք իրեն, բայց եթե այդքան լավ եք աշխատել, այդքան որակյալ եք աշխատել, 22 թվականի փետրվարի 10-ից հետո ինչքան զիջումներ են եղել, ինչքան պատերազմական գործողություններ են եղել, բա ուր է ձեր որակյալ աշխատանքը, դուք պիտի կանխեիք ուրեմն։ Զեկույցից հետո քրեական գործեր կլինեն, վստահեցնում է Անդրանիկ Քոչարյանը, իսկ մինչև դեկտեմբերի 3-ը, երբ ավարտվելու է հանձնաժողովի աշխատանքը, լինելու են նոր հրավիրյալներ։ Ես գիտեմ, որ երկու շաբթի օրը մեզ մոտ այցելելու ցանկություն ունի պաշտպանության բանակի դիվիզիայի հրամանատարներից մեկը, որը շատ կարևոր է, որտեղ այդ դրվագը անդադ մեր հասարակության մեջ Արցախի պաշտպանության բանակի ցի ցանկություն կա, եթե ես կարող եմ ասել, որ դա պետք է լինի հադրութի դիվիզիայի հրամանատարը։ Դրանից հետո ես ասեմ ձեզ, որ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի նախկին քարտուղարն էլ ցանկություն ունի քնի հանձնաժողով գա, այո, Սամվել Բաբեյանն էլ ցանկություն գա, և Ջալալ Հարությունյանին մենք շատ կուզենք, որպեսի լսենք։ Քննի հանձնաժողովը զեկույցը կներկայացնի արդեն հաջորդ տարի։ Որոշ դրվագներ բաց, որոշները փակ, տեղ կգտնեն աշխատանքն ամփոփող փաստաթղթում։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։